Հայաստանը միջազգային ռազմական խաղեր 2015-ի տանկային բիատլոն մրցաշարում անցել է կիսաեզրափակիչ փուլ։ Այս մասին տեղեկացնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Մրցույթի առաջին անհատական փուլում 13 երկրների 3 հական անձնակազմերի միջև աղյուսակը գլխավորում է Ռուսաստանի երկրորդ տանկային անձնակազմը։ Նրանց հաջորդում են Ղազախստանի առաջին և Չինաստանի երկրորդ տանկային անձնակազմերը։ Հայաստանի առաջին, երկրորդ և երրորդ միավորները զբաղեցրել են համապատասխանաբար 12-րդ, 8-րդ և 17-րդ տեղերը։ Տանկային բիատլոնի առաջին փուլի անհատական մրցույթի ավարտից հետո օգոստոսի 13-ին ուժեղագույն 8 երկրների միջև կանցկացվեն էստաֆետային մրցումները, որոնց կմասնակցեն երկրների 3 հական թիմեր։ Նույն օրը հայտնի կդառնան կիսաեզրափակիչ անցած 4 երկրները։ Հիշեցնենք, որ կիսաեզրափակիչ փուլը կկայանա օգոստոսի 15-ին։